Ընտրություններն արդեն հետևում են։ Նորազգային ժողովը սկսել է իր աշխատանքները, ինչպես եւ կանխատեսել ենք, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը դարձավ ընդդիմություն։ Սակայն որոշ քաղաքական գործիչների կարծիքով դա զուտ թատերական բեմադրություն էր, իսկ ընտրություններն էլ նախապես կանխորոշված եւ համաձայնեցված էին։ Մեր զրուցակիցն է Սարդարապատ շարժման նախաձեռնող խմբի անդամ, քաղաքական, հասարակական եւ ազգային գործիչ Ժիրայր Սեֆիլյանը։ Պարոն Սեֆիլյան, դուք արդեն նշել եք, որ ձեր կարծիքով ՀՀԿ-ԲՀԿ այս հակամարտությունը ձևական բնույթ է կրում եւ բեմադրություն է ամբողջը։ Ինչով է դա հիմնավորում։ Ուրեմն, եթե նկատենք մեր ներքաղաքական իրավիճակը, անցուդարձերին հետևենք այս տարիների ընթացքում, մենք ականատես կլինենք բարբերաբար մեր հասարակության շեղելու, գլխավոր օրակարգից շեղելու, բարբերաբար, այսպես ասած, ստեղծված ինչ-որ տեղեկություններ կամ ինչ-որ կեղծ process-ներ։ Ձեր օրինակ, մենք ականատես եղանք շապատներ առաջ հայտնի այդ DIY ակումբի հետ կապված բարձրացվեց միասերականության հարց եւ կարծես թե ուրիշ խնդիր չունի այս ժողովուրդը այսօր եւ որպես առաջին խնդիր սկսեցին բոլորը խոսել այդ մասին, հա, ամբողջ մամուլը օրեր շարունակ պտտացնում էր այդ մասին դեր ունեցող խոսակցություններ։ Այսինքն դա կարծում եք պլանավորած է։ Դա շուշ, դա Երուն կողմից։ Հա, դուք օպերացիա են, այդ օպերացիաները Բատկան մարմինների կողմից, դա լինի ներքին թե արտաքին իմաստով։ Եվ ես կարծում եմ, որ այդ դեպքում երկու հա աշխարհակաղակական այն կենտրոններ, որոնք խաղում են մեր երկրում, մեր երկրներս, ինչ չէ նաև ռեգիոնում եւ մեր երկրում գտնվող, ասենք, այս իշխանությունների ենթակա համատասխան մարմինների շահերը համընկնում են իմ կարծիքով դա այդպես է եւ ես կուզեմ այստեղից սաուն անցում գտնել հիշատակելով նույն, ասենք, Պարկավաճ Հայաստանի այս ֆենոմենը, նրանով թե պիտի հա շապատներ շարունակ կամ օրեր շարունակ Պարկավաճ Հայաստանը պետք է կոալիցիա մտնի թե չէ, կարծես թե մտնելով ինչ է փոխվելու, մեր երկրում ինչ որևէ բան փոխվելու է, թե չէ, որևէ մեկ հարց չի տալիս, ասենք Պարկավաճը լիներ կոալիցիայի մեջ, ինչ է փոխվելու, մեր ժողովրդի վիճակից ինչն է փոխվելու, մեր երկրի վիճակից ինչն է, ոչ մի բան չի փոխվելու, սակայն համատասխան մարմիններին դժբախտաբար հաջողվում է, քանի որ նրանց ձերքում է գտնվում մամուլը ամբողջությամբ մեր հասարակության հնարավորինս փորձել մոլորեցնել գլխավոր օրակարգից։ Գլխավոր օրակարգը մեկն է, այսինքն այսօր հայ ժողովրդի գլխավոր օրակարգը այն է, որ օր առաջ պետք է բեդություն ստեղծի։ Այսինքն այնինչ ունենք մենք այսօր, սա բեդություն չի, սա ընդամենը բեդության իմիտացիա է, սա բեդություն չի, սա պետք է գիտակցենք։ Ես Փարքավաճի այս շուրջ անցուդարձերի հետ կապված ես խորհուրդ կդայի մեր ժողովրդին, որ ավելորդ նշանակություն չտան, իմանալով, որ ոչ մի տարբերություն չի լինելու, դա լիներ կոալիցիա թե չի լինի, այսինքն այսօրվա քաղաքական թաշտում, այս խոսքը միայն Փարքավաճին չի վերաբերում, առհասարակ այն քաղաքական թաշտը, որը վերահսկվում է անցամ Սերժ Սարգսյանի կողմից, այդ թաշտում որևէ մի ձևափոխում, որևէ մի կոնֆիգուրացիա, որևէ ազդեցություն մեր ժողովրդին թրագան իմաստով չի տալու։ Ուստի լուծումը այս թաշտից դուրս է լինելու եւ դա է պատճառը, որ նաեւ Սարդարապատը ընդրություններից ամիսներ առաջ հորդորում էր շատերին, որ արհամարեն այդ ամբողջ process-ը եւ լծվեն այս աբորենի անորեն իշխանությունների զուգահեռ ձևավորելու օրինական իշխանություն։ Լուծումը, որ մենք ասում ենք, դա լինելու է այդ քաղաքական դաշտից, կեղծ քաղաքական դաշտից դուրս եւ ավելի շատ անհատների կորձակցություն, այլ ոչ թե գազմագերբությունների։ Բոլոր գուսակցություններում էլ, գազմագերբություններում էլ մենք հավատում ենք, որ կան ազնիվ մարդիկ տակավին մնացած եւ խնդիրը այդ ազնիվ մարդկանց համախմբման մեջ է, որով մենք ուզում ենք զբաղվել։ Սակայն քանի որ ընտրություններին չեք մասնակցում եւ այդ անհատներն էլ առանձին վերսրած չեն կարող ընտրությունների մասնակցել, այդ դեպքում դուք ինչ լուծում եք տեսնում։ Ինչպես կարող է որ բան փոխվել, եթե մարդիկ ամեն դեպքում գործընթացներից դուրս են մնում։ Ուրեմն Հայաստանում ընդրություններով փոփոխություն իրականացնել դա հնարավոր չի, դա ապացուցվել է անցած 10-15 տարիների ընթացքում, հա, որ եթե թերթենք կտեսնենք, որ այս իմաստը, այդ խոսքերը հիմնավորված են բազմաթիվ անգամ, առավել եւս վերջին ընդրությունները իր, այսպես ասած, կատարելագործությամբ, գեղձման համակարգի կատարելագործությամբ անցավ բոլոր տարիներին, ես հավատացած եմ, որ 2013-ին շատ ավելի
ավելի այլ հնարքներ են, հա, իրականացնելու։ Այդ դեպքում ինչ։ Ուստի լուծումը այսօրվա ընդդրական համագարկ կոչեցյալից այդ ցիկլից դուրս է լինելու, այսինքն այդ ցիկլում եթե փորձեք փնտրել լուծում այդ ցիկլի մեջ, այդ ցիկլը միայն վերարտադրելու է գործող իշխանությունը, կապ չունի անունը ով է իշխանավորի, նրա առաքելությունը այդ ցիկլի վերարտադրելը իշխանություն։ Ուստի լուծումը այդ թաշտից դուրս գալով բարին բուն իմաստով այլընտրանքային իշխանություններ ձևավորելու process-ը սկսելն է։ Դե ինչպես այդ մանրամասնությունների մասին ես պատրաստ եմ խոսելու, միգուցե դա այլ թեմա է, սակայն դուք վերջերս լսած կլինեք, Կարակին Չուկազյանը անցամբ հրապարակեց մոտ մի շաբաթ առաջ ճանապարհային մի քարտեզ, որը հենց ուներ մի փոխանցակությունը, որի միջոցով պիտի ձևավորվի այլընտրանքային, հա, ընդրությունների միջոցով ձևավորվելու է նոր իշխանություններ, օրինական իշխանություններ։ Նոր ասացիք դուք ընդրությունների միջոցով, բայց դրանից այլընտրանքային ընդրությունների միջոցով, այսինքն ավելի հստակ կարող եք ասենք, բացի այլընտրանքային։ Գիտեք ինչ, այո, ես կարծում եմ, որ բազմաթիվ ցևեր կան այլընտրանքային ընդրություններ կազմակերպելու, այս պահին մեր հրապարակած, ասենք, ճիշտ մեր ընկերոջ Կարիքին Ջուկասյանի հրապարակած ընդրություն հասկացողությունը վերաբերում է մի խումբ մարդկանց, որոնք ըստ էության ձևավորվել են նույնպես ժողովրդավարական ինչ-որ սկսպունքներով, այսինքն այդ մարդիկ իրենց չէ, որ նշանակել են, ինչ-որ հարյուրավոր կամ հազարավոր մարդիկ որոշել են զբաղվել, ասենք, այս ինչ 33 հոգին կամ այս ինչ 65 հոգին պետք է զբաղվին մեր, այսպես ասած, քաղաքական ապական գերդելով։ Ընդրությունը լինելու է մեր քաղաքացու հետ առանցին պայմանագիր կնքելով, այսինքն մեր քաղաքացին իրավունք ունի լիազորելու որևէ անհատի կամ խմբի հստակ ինչ-որ լիազորություններով։ Դե այդ պայմանագրի փոխանցակությունը ինչպիսի գետեր են լինելու, դա որոշվելու է առաջկայում, երբ այդ process-ին սկիզբ կդրվի։ Հա, բայց արդեն դուք գտնում եք, որ այդպես դա ոնց որ առանձին ձեր պայմանագիրն է, կունենայինք արդյոք օրենքի ուժ, եւ ասենք ունեցակ հազարավոր նման կնքած պայմանագրեր։ Անշուշտ, այսքանից դրանից հետո դա հիմք է, որ ձեզ թողնեն գալ իշխանության։ Ուրեմն թողնելով չի, ժողովուրդը բարդացրելու է իր իշխանությունը։ Այսինքն գալիս եք հեղափոխության տարբերակի։ Դա ինչ ուզում եք անվանեք, հեղափոխություն թե ոչ հեղափոխություն, կարևորը ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը չի որոշել վերանալ երկրակնտի երեսից, մենք կոյադևելու ենք, եւ այս համագարքը, եթե երկար է դևելու, դա սպառնում է մեր կոյությանը, ուստի մենք, ինչպես ասացի, որոշել ենք կոյադևել։ Հաստատ դա գործող իշխանությունները, այսպես ասած, սիրով չէ, որ հանձնելու են իշխանությունը, դա լինելու է միայն ու միայն ժողովրդի բարդադրմամբ։ Թե այդ բարդադրումը գլինի ցնցումով թե անցնցում, ես կարծում եմ դա գախված է իշխանությունների վերաբերմունքից, այսինքն եթե նրանք հավանական ըմբոստացման եւ ժողովրդի կամքի բարդադրումը եթե փորձեն մի անգամ եւս բռնուչամբ ճնշել, ես կարծում եմ այս անգամ իրենք բռնուչանը կստանան բռնություն։ Նորից անդրադառնանք սկսում բարձրացած ձեր հարցին, ակումբի պայթեցման հետ կապված, դրան հաջորդեցին կրկին մի շարք նման դեպքեր, որոնք դարձան խոսակցության առարկա, օրինակ բազմազանության շքերթը եւ դրա դեմ հակաշքերթը, նաեւ տարբեր, ասենք, երկիչները դուրս հայտարարություններ արեցին, որը կրկին դարձավ քննարկման առարկա։ Այդ ամենը դուք նույնպես կարծում եք, որ ինչ-որ մեկի պատվերը։ Այո, ես գավելացնեի նաև բատանի աղջիկների ծեծ գրդուկը հայտնի YouTube-ով, որ տրվեց շրջանառության մեջ, նաև հերոստատեսչուներով ցույց տվին շատ հետաքրքիր է թեպքը, որ կատարվել էր 1.5 տարի առաջ, ինչու նոր տրվեց շրջանառության։ Անշուշտ այս բոլորը ես կարծում եմ, որ նպատակով տեղի ունեցած գործողություններ են։ Որ դա պետք է դուք գտնեք, որ դա իշխանությունների պատվերն է։
Ես ասացի քիչ առաջ, որ դա ցերնդույ է, եթե ուզում եք գտնել, թե ովքեր են այդ իրականացնում, պետք է փորձենք փնտրել, ում համար է ցերնդույ ամենը։ Եթե փորձենք փնտրել, գտնենք պատասխան և աշխարհակահաղաղական այն կենտրոնները, որոնք այսօր զբաղված են Հայաստանի ներքաղաքական անցուդարձերով, և գործող իշխանություններին։ Ես այս դեպքում գասեի, գործող իշխանություններին դա ցերնդույ էր մարդավարական իմաստով, այսինքն միջև 2013 հնարավորինս քաղաքացիական ակտիվությունը փորձել փոշիացնել, չեզոքացնել, իրար հակատրել, նպատակ ունենալով 2013-ին վերադարձվելու։ Իսկ աշխարհակահաղաղական կենտրոնների համար ես երևույթին ես ավելի շատ երևի մատնացույց կանեի արևմուտքին, դա ավելի շատ ցերնդի ռազմավարական նպատակով, որովհետև նրանք շատ լավ գիտակցում են, որ ԱԲԿ-ի փոփոխությունները Հայաստանում քաղաքացիական դաշտում է, որ լինելու է։ Իրենք այսպիսի էքսպերիմենտներով բազմաթիվ խնդիրներ են ուզում լուծել, ես այս բանին չեմ ուզում փակեցերը փածել։ Այդուհանդերձ, այդ բոլոր իրադարձությունները ցույց տվեցին, օրինակ բազմազանության շքերթի ժամանակ տեղի ունեցած հակաերթ, ցույց տվեցին, որ այսօր մեր կյանքում կան խմբեր, ազգայնական գաղափարներով երիտասարդներ, որոնք դուրս եկան դեմ այդ երևույթներին։ Ինչպես կգնահատեք։ Դժբախտաբար այդ երիտասարդների կամ երիտասարդ ազգայնական շչակերտավորեմ ուզում ասել ազգայնական կազմակերպությունների հիմնական մասը մեր երկրում դժբախտաբար գտնվում է մեր հատուկ ծառայությունների վերահսկողության տակ, և այս երևույթը նոր չի, դա ես իմ համոզմամբ դա տեղի ունեցել 91 թվականից, ինչպես բոլոր քաղաքական կազմակերպությունները պետք է վերահսկվեն հատուկ ծառայությունների կողմից, նույնպես իմաստավորի նաև երիտասարդական խումբերը, առավել ևս ազգայնական հագում ունեցող խմբերը։ Իմ համոզմամբ դա ուղղակի ուղղորդված էր, և որ երևույթը որ երևույթը միասերականության երևույթը, որը դուրս խնդիր է, ես դա չեմ տրժում, որ այդ խնդիրը մենք ունենք, ինչպես բազմաթիվ ազգեր և ժողովուրդներ, մենք ևս ունենք, այսինքն այդ վտանգ, ինչ-որ վտանգ, որ ներկայացնում է երևույթը, մենք դրա թեմը պետք է առնենք, սակայն ես համոզված եմ, որ դա առաջի օրակարգում չէ այսօր մեզ, դա է, որ պետք է իմանանք, զանազանենք առաջնահերթը որն է, երկրորդականը որն է։ Իսկ ինչ վերաբերում է այն երիտասարդներին, որոնք վրդովված էին բազմազանության երթ, չնայած ես ինչքան հետևել եմ այդ երթին, փորձեցին անվանել գեյ փարատ, բայց վերջում պարզվեց, որ գեյ փարատ չէր, այլ ինչ-որ բազմազանության ինչ-որ նախորոք մտածված, բայց իրականում սրական փոքրամասնություններ այն, այո, որովհետև երևի մասնակիցների մեծ մասը այո, քանի որ այդ պես հայտարարված չէր, բայց հետո ինչպես լրագրողները պարզեցին, այնտեղ պետք է լինեին ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ, որոնք ընդհանրապես չկային, և ինչպես պարզեցին, ասենք, համայնքներից, եզդիական, ասորական, նրանց նույնիսկ չեն էլ զանգել, չեն էլ հրավիրել, այսինքն բազմազանության երթ անվան տակ իրականում անցնելացել։ Ճիշտ ասած, այդ երթը կամ միասերականների, այսպես ասած, ակտիվ կարողությունը ես դատաբարդում եմ և չեմ ընդունում։ Միաժամանակ ես դատաբարդում եմ այն ազգայնական երիտասարդ խմբերին, որոնք չգիտես ինչու միայն այս հարցով իրենց որդոմունքը բարձրացրին, մոռանալով, ասենք, հայտնի մանգաբիղծ միասնավորության, որը այսօր փանդում է գտնվում և երևի պատրաստվում են ինչ-որ միլիոններ կորզելուց հետո նրան փախցնել երկրից, խոսքը բարձր ու մասին է, այո, դեր Սերոպ, դեր Պողոսյան, չգիտես ինչու է դեսա երիտասարդները չեն վրդովում մեր քաղաքով մեկ տարածված այլանդակ, այլասերող երևույթները, զորօրինական սթրիթ բարերը, ինչու Երևանում պիտի մենք ունենանք սթրիթ բարեր, ինչու մենք Երևանում կամ Հայաստանում պիտի ունենանք կազինոներ, ինչու մեր ազգայնական երիտասարդները այդ ուղղությամբ իրենց ծանրագշիր խոսքը չեն ասում, և այստեղ է որ ուղղությամբ նույնպես իրենց բողոքն արտահայտում են, բողոքը պիտի արտահայտեն շատ նույնպես ագրեսիվ, պետք է գնան, պիտի հասնեն փակելու, ինչպես որ ուզում են DIY-ը փակել, նույնպես պետք է փակվի բոլոր սթրիթ բարերը Հայաստանով մեկ, նույնպես պետք է փակվի բոլոր կազինոները, որովհետև նրանք վտանգում են մեր ազգային անվտանգությունը բարինբուն իմաստով, նույն Թոթո ակումբները, Թոթոյը գոչվում է ֆուտբոլի քաղաքական գրասենյակներ, բոլորը պետք է փակվի, սրանք ուղղակի վտանգում են մեր անվտանգությունը բարինբուն իմաստով, ուր են այդ դասարանները, միգուցե ամեն ինչը կան նրանց ծրագրերում, ես միայն ուրախ կլինեմ, բայց ես խիստ կասկածում եմ երևի ժամանակը։ Բայց ես համոզված եմ, որ հերանգարում մեզ բոլորից հաջողվելու է, ինչի մասին, որ հիմա խոսում ենք իրականացնել։
Ներ այդ երիտասարդների մեծ մասի հետ միասին, ինչու՞ չէ։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ Սարդարապատ շարժման նախաձեռնող խմբի անդամ Ժիրար Սեֆիլյանը։